ողջույն բոլորին։ Սիրելիներս, ինչպե՞ս եք։ Այսօր շատ համեղ աղցան ենք պատրաստելու, ամենօրյա արակ պատրաստվող, երևի բոլորի կողմից շատ սիրված, կարմի լոբով աղցան ենք պատրաստելու։ Եվ որ լոբին եփում ենք, պետք է ապուր անենք, պաշտետ անենք, կամ պետք է տապակենք, մի քիչ կող դրեք այսպեսի համեղ աղցաների համար։ Ես մոտավորապես 5 կիլոգրամի չափով կարմի լոբի ունեմ։ Հիշեք, որ շատ առողջարար է, շատ կարևոր է օգտագործելը։ Օգտագործելու ենք ընկույս, կարմիր, սող, դա էլ է շատ կարևոր, ինչու եմ ասում շատ կարևոր, որովհետև հենց այս աղցանի համար այդ սողն է, որ շատ համեղ է, այն քաղցր է ու շատ համեղ է լինում։ Ընկույզը առատ լցրեք, որքան հնարավոր է, որովհետև հենց ընկույզն է համեղացնելու։ Մի խոսքով, յուրաքանչյուր բաղադրիչը շատ կարևոր է այս աղցանի համար, սիրելիներս։ Օգտագործեք մոտավորապես 70-80 գրամի չափով ընկույզ, 1 գլուխ սող, իսկ հետո մնացածը արդեն հերթով, շարքով կլցնենք։ Կանաչին ու ընկույզը լավ մանրացրեցինք։ Լավ ասելով, գիտեք, ես ընկույզն եմ սիրում, որ մի քիչ խոշոր լինում։ Հիմա լուսնաձև գեղեցիկ կտրատում ենք նաև սոխը։ Բարակ գեղեցիկ կտորներ արեք, երկար-երկար, որովհետև կարևոր է նաև տեսքը։ Հիմա հերթով սկսում ենք հավաքել աղցանը։ Վերցնում ենք լոբին, հետո սոխը, տեսնում եք, չէ, որքան սոխ ենք ավելացրել, հենց սա է իմաստը, որ շատ համեղ է ստացվելու, ընկույզը և կանաչին, երկու ճաշիկ է թավ կացախ, սովորական կացախ է, սեղանի կացախ է, 6% կացախ է։ Եվ ձեթ ենք ավելացնում, կրկին 2 ճաշի գդալը բավական է։ Համեմում ենք աղով, եթե լոբին է պելուց աղ եք ավելացրել ջրի, ուշադիր կլնեք, որ աղի չստացվի։ Եվ սև պղպեղով, տեսեք, որքան գեղեցիկ է։ Դե ինչպես կարելի է նման աղցանը չուտել, առողջարար, համեղ, գունեղ, մի հրաշք։ Սիրելիներս, վերջացրեցինք համեղ աղցան, ամենօրյա, ամեն օր էլ կարող եք պատրաստել, ամեն ինչ հետ էլ կարող եք համտեսել, ինչը ոչ նաև տոնական օրերին, սիրտը չի տալիս ասեմ տոնական օրերին, դրա համար չեմ ասում։ Համտեսում եմ, ձեզ ասում եմ բարի օրեր, ուրախ օրեր, սիրելիներս, պատրաստեք, նկարները ուղարկեք, սիրում եմ բոլորիդ, իմ հայրենիքի հետ եմ, շատ համեղ եմ։